Բարև ձեզ։ Որ քաղաքական ուժին եք ձեր ձայնը տալու, եք տեսնում վարչապետ։ Տես ասենք, Հայաստանում, Այո։ Հայաստանում ինչ կազմակերպություն է ձերը լինում։ CVK-ը։ Լսի։ Մերոնք են։ Հա, Այսինքն մերոնք են։ Դե ուրեմն ասեք, ում եք ընտրելու։ Պարոն Փաշինյանին, ուրիշ ոչ մեկին։ Փաշինյանին, ուրիշ ոչ Այսինքն մեկին։ ինքն է արժանի։ Այն որ կես խոսում է, այն խոսել չգիտի, անհարմար էլ ա նույնիսկ։ Սամվել Կարապետյանի Սամվել հետ է։ Կարապետյանի մասին է, ամոթ էլ ա նույնիսկ։ Կամ ասենք լսի, ենթադրենք Սամվել Կարապետյանը Ծառուկյանը։ էս կողմից այն կողմ, էս կողմ է։ Կամ Նրանք Ծառուկյանը ինչ ինչ վարչապետ։ Նա ինչ Անհարմար վարչապետ։ էլ ա։ Կամ Քոչարյանը ինչ վարչապետ։ Հայրենիք սիրող է։ Ռոբ Սաիդօղլին իրավունք չունի դաժե էս գետնի վրա մանգա։ Իրավունք չունի։ Բարոյական նա իրավունք չունի այս հայկական գետնի վրա մանգա։ Ղարաբաղը ծախեցին, ասում են Փաշինյանն ա ծախել, չեն էլ ամաչում։ Գնում են դուրս, հետո քշեն Հայաստան։ Դու մնա Չէ, ես Հայաստանը 30 տարի մեր բոլորին խաբել են։ 30 տարի խաբել են, ասել են, բանը ազատագրել ենք Արցախը։ Մերն է, սուտ, ոչ ամբողջ միջազգային կազմակերպությունները Արցախը համարել են, համարում են Ադրբեջանի կազմում։ Տեսնում եք, Լսի, Փաշինյանին մեղադրել էին, որ անգլերեն է խոսացել։ բայց իրան կարա խոսել։ Հա, հա, իր անգլերեն է խոսացել։ Կամ լեզու Դու ինչի ռուսերեն ֆրանսերեն էլ գիտի։ Հա, ինչի Այն մի հատ հələ մի հատ իրա ասեք այդ ինչա կոչում։ Այդ արշավը։ Ընտրարշավը նա եկալ է։ Տեսեք ինչեր գիտի, ինչ ա անում, կամ իրա զեկույցները Եվրոխորհրդում, ազգային ժողովում։ Մար լսեք էլի, մենք փուչուր չենք, 75 տարեկան մարդ եմ, այդ անցել եմ Լևոն Տեր-Պետրոսյանից մինչև Փաշինյան։ Ես գիտեմ ով ով է, բայց համար առաջինը Փաշինյանն է, ուրիշ ոչ ոք։ Всё։ Գնալու եք ընտրություններին։ Այո, Ում եք ընտրելու։ ներկա կառավարությանը Ինչու, կասեք։ այդպես եմ ուզում։ Իսկ որ բարեփոխումները կառանձնացնեք։ Որ չեք տեսնում ամեն ինչ։ Ամեն լավ բան։ Ինչ լավ բան կա հիմա, բարեփոխված է։ Ես շնորհակալ եմ այսօրվա կառավարությունից, ինձ թվում է այդպես։ Որ քաղաքական ուժին եք ձեր ձայնը տալու, ում եք տեսնում վարչապետ։ Չգիտեմ, նախշունս չեմ որոշել հələ, Գոհ չէ։ եք իշխանությունից։ Որոշ չափով, Որ բարեփոխումները կառանձնացնեք։ որը Հա։ դե ահագին ճանապարհներ, մանկապարտեզներ, դպրոցներ կառուցեց, ավելի մեծ թոշակառուներին ձրի բաներ արեց, տա մեր թոշակը բարձ, ոչինչ։ Առաջվա պես բաց չենք ապրում, համենայն դեպս հələ չեմ որոշել։ Ում եք տեսնում Հայաստանի Հանրապետության Ում եք վարչապետ։ ուզում տեսնել։ Փաշինյանը։ Հա։ Կասեք, կներեք, էլի որ բարեփոխումների համար։ Ամեն ինչի։ Ամեն ինչի համար, ես մենակ բժշկական ապահովագրություն արդեն ամեն ինչ է։ Ում եք ընտրում։ Փաշինյանին։ Հա։ Իսկ դուք ում եք ընտրելու։ Ես պետք է ընտրեի Սամվել, ազնվորեն ասում եմ, Սամվել Կարապետյանին, Հա։ բայց հետո ես դվիժենի ժամանակ հասկացա, որ ես բոլորը աշխատում են Ռոբերտ Քոչարյանի համար։ Հա։ Եվ շատ զայրացած եմ, որ այդ մարդը մարդ սպանեց մեր ազգը, դուք չգիտեք, Դեմիրճյանն ով ա եղել, ես գիտեմ, անձամբ եմ ես շփվել։ Գնացար, իմ ընկերս իր մոտ է աշխատել, ինչ ձևի մարդ էր այդ մարդը։ Նա սպանեց դրան, Վազգենին սպանեց, փշակաղոյցը։ Ոնց եք դուք նրան ընտրում։ Ես զարմանում եմ։ Բոլորը աշխատում են Ռոբերտ Քոչարյանի համար, որպեսզի Նիկոլը չանցնի, ինքը դառնա վարչապետ, բայց ես փոխել եմ իմ, Նիկոլին եմ ընտրելու ես։ Դուք կներեք, ում եք ձեր ձայնը տալու, ում եք տեսնում վարչապետ։ Սա գաղտնիք է, ոչ մեկն էլ չի կարող ասել։ Իսկ որպես կառավարող ուժ Հայաստանի Հանրապետությանը։ Ներկա Ինչու, որ գործերի համար։ Ամեն ինչի, հենց այդ ջրի համար։ Վարչապետ ում եք տեսնում Հայաստանի վարչապետ։ Վարչապետ։ Ես վարչապետին եմ ընտրելու։ Ինչու։ Իր լավ աշխատանքի համար։ Շատ։ Այսքան ժողովրդին օգնում է, այսքան ամեն ինչ անում է ժողովրդի համար։ Ինչ ասեմ։ Նիկոլ Փաշինյանը շատ լավ մարդ է, շատ։ Դուք ում եք ընտրելու։ Ով ընտրվի։ Ով է ընտրվելու, ում եք ընտրելու։ Ես ընտրելու եմ Արամ Սարգսյանին։ Իսկ դուք։ Քվեարկությունը ցույց կտա ով կընտրվի։ Այո։ Դուք ում եք Ելնելով այն բանից, որ Ոչ մեկին։ Շատ հայրենասիրական ջիղ կա։ Խաբա բզիկ չեմ ազում։ Լավ, ում եք տեսնում կառավարող որպես Հայաստանի Հանրապետության։ Ոչ մեկին։ Դուք ում եք ընտրելու։ Ես էլ Արամ Սարգսյանին։ Կառավարող ուժում եք տեսնում։ Նիկոլ Փաշինյանին, չէ։ Ուրիշ ուժ կա։ Սա կենտրոնը Նիկոլ Փաշինյանին ա։ Ուրիշ ուժ կա։ Չէ, կարծում եմ։ Բա էլի չէ սա։ Ում եք տեսնում Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Փաշինյանին։ Ինչու, որ գործերի համար։ Եղած գործերի։ Ում եք ձեր ձայնը տալու, ում եք տեսնում վարչապետ։ Ներկայիս իշխանության։ Ինչու։ Համեմատած նրանց ինքը ավելի լավ աշխատում։ Իսկ որ բարեփոխումները կթվարկեք, կառանձնացնեք։ Շատ են, որը թվարկենք։ Դուք ինքներդ համեմատեք եւ կտեսնեք։ Մանկապարտեզից դաստիարակություն ստանա երեխան։ Պիտի սիրի բնությունը։ Պիտի հայրենիքը սիրես։ Եթե հայրենիքը չես սիրում, գնում ես օտար երկիր, դու հայրենիք սիրող չես։ Թոշակները ավելացել են ռազմաբան։ Ես 26,000 եմ ստանում, հիմա 50-ից անցնում է այդ ամբողջ բանը։ Ինչի իմ թոշակը ով կերավ։ Կերան։ Ով կերավ ձեր թոշակը։ Բաները, այն վերևի ղեկավարները, այն սկզբի։ Պետրոսյանը քանդելով եկավ մինչև հասավ մեր օրերը։ Այսինքն Քոչարյանը, Սերժը, Լևոն Տեր-Պետրոսյանը։ Իհարկե, իհարկե։ Այնտեղ երկաթգիծը քանդեցին, մերղի բանը, Իրան սահմանը քանդեցին մեր բանը, այդ երկաթգիծը։ Հիմա նորից երկաթգիծ են գցելու։ Ինչի քանդեցիք ու ինչի ծախեցիք։ Մեր հարստությունը դեպի քուրուշ երկրներին։ Ում եք տեսնում վարչապետ։ Վարչապետում եմ տեսնում Այո։ մեր հիմիկվա կառավարությանը, ամենաբարի, ամենահրաշք կառավարությանը, Նիկոլ Փաշինյանի ղեկավարությամբ։ Տեսնում եմ ամեն ինչ, ամենակարևորը տեսնում եմ, որ իմ երկու զավակը իմ կողքին են։ Պատերազմի դաշտում չեն, դրանից առավել ոչինչ չկա։ Ում եք տեսնում վարչապետ։ Փաշինյանին եմ Կասեք տալու։ ինչու։ Ես իրան շատ եմ հավանում, իր մտածելակերպներ, իր խելացություններ, իր ամեն ինչը։ Ես շատ հարգում եմ այդ մարդուն։ Բարև ձեզ, որ քաղաքական ուժին եք ձեր ձայնը տալու, ում եք տեսնում վարչապետ։ Փաշինյանին, ես Փաշինյանի բանն ա, գիտենք։ Կասեք ինչու։ Դες ինձ որ ազատ ենք, մեզ լավ ենք զգում։ Դուք պետք է իմանաք, թե ինչի Ամեն ինչով լավ ա եղել։ Ամեն ինչ։ Որ բարեփոխումները կառանձնացնեք, որ աշխատանքները կգնահատեք։ Դու ինչքան ճանապարհները, մանկապարտեզա, դպրոցը, ամեն ինչ։ Ամեն ինչ էլ արել։ Որ սենց ազատ քայլում ենք, շնչում ենք։ Շնորհակալ ենք։ Բուժումը ձրի, Բուժումը ձրի, հա։ թոշակներն ավելացրին։ Ինչի դժգոհ մնամ։ Ում եք տեսնում վարչապետ։ ԿՊ-ին Փաշինյանին։ Ինչու կասեք։ Սենց խաղաղություն, ուրախություն, երջանկություն։ Ինչքան լավ բան կա արել ա։ Թալանչիներից էլ պրծել ենք։ Ում եք տեսնում վարչապետ։ Ընտրությունը գաղտնի չի։ Գաղտնի է, բայց ում եք տեսնում կառավարող ուժ որպես Հայաստանի։ Որ կառավարում է, սենց հրաշալի կառավարում է Նիկոլ Փաշինյանը։ Կասեք ինչու։ Ամեն ինչում։ Ամեն ինչում։ Որ քաղաքական ուժին եք ձեր ձայնը տալու, ում եք տեսնում վարչապետ։ Նիկոլ Փաշինյան։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։